Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի ներկայացուցիչները հանդիպել են Եվլախում։ Ղարաբաղյան կողմի ներկայացուցիչը հայտարարել է, որ վերջնական համաձայնություն ձեռք չի բերվել։ Ադրբեջանական կողմը խախտել է սեպտեմբերի 20-ի պայմանավորվածությունը եւ Ստեփանակերտի մատույցներում կիրառել հրաձգային զինատեսակներ։ Ալիևը Պուտինից ներողություն է խնդրել Լեռնային Ղարաբաղում ռուս զինծառայողների մահվան կապակցությամբ։ Ձերբակալվել են Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների մահվան գործով կասկածյալները։ Խաղապահները սնունդ ու կացարան են տրամադրել 5000 քաղաքացու։ Լեռնային Ղարաբաղի էլեկտրահամակարգը սնուցող մի շարք ենթակայաններ Ադրբեջանի վերահսկողության տակ են անցել։ Միջազգային հանրությունը պետք է հրատապ միջոցներ ձեռնարկի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունն ապահովելու նպատակով։ Միրզոյան։ Միացյալ Նահանգներն աջակցում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, անկախությանը, տարածքային ամբողջականությանը։ Լինքեն։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունն աջակցություն է հայտնել Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի գործողություններին։